Լիբանանից արձակված անօթաչուները հարձակվել են Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի Կեսարիայում գտնվող նստավայրի վրա։ Ինքը Բիբին ու կինը Սառան տանը չեն եղել, ոչ ոք չի տուժել։ Հզբոլահը հավանաբար փորձել է Իսրայելի վարչապետին սպանել այն նույն սցենարով, որով ցախալն է վերջտվել Համասի առաջնորդ Յահյա Սինվարի կյանքին։ Անօթաչուով հարվածել կացարանին, հետո զորքով մտնել այնտեղ։ CNN-ը տեղեկություն ունի, որ չնայած օդային հարձակումից Սինվարը բազմաթիվ բեկորային վնասվածքներ է ստացել, մահը վրա է հասել ինքնաձիգի կրակոցից։ Դատաբժիշկները ամերիկյան լրատվամիջոցին պատմել են, որ փամփուշտի հետք է եղել նրա գլխի վրա։ Սպանության պահին Եվրոպական արտադրության Մենթոս մաստակ է եղել Համասի առաջնորդի գրպանում, համրիչ, Պաղեստինի փախստականների օգնության և աշխատանքի գործակալության նույնականացման քարտ։ AK-47 ինքնաձիգը դրված է եղել նրա կողքին, ու զարմանալի է փորձագետների համար, որ Իսրայելի հրապարակած կադրերում Համասի առաջնորդը փայտով է պայքարում իրեն հետապնդող անօթաչուի դեմ։ Համասը հնարավոր է իսրայելցի գերիներին փոխանակի սպանված առաջնորդի աչյունի հետ։ CNN-ի տեղեկություններով, եթե արմատական շարժումը հրաժարվի Իսրայելի այս առաջարկից, Թել Ավիվը ոչ մի դեպքում չի վերադարձնի Յահյա Սինվարի մարմինը։ Առաջնորդների շիրիմները սրբություն են Համասի համար։ Իսրայելցի գերիներին կվերադարձնեն այն դեպքում, երբ Թել Ավիվը պաղեստինցի գերիներին ազատի ու դադարեցնի կրակը Գազայում։ Հայտարարել է շարժման անդամ Հալիլ Ալ-Հայային։ Միջազգային լրատվամիջոցները գրում են, որ Համասը ամենայն հավանականությամբ հենց նրան առաջնորդ կկարգի։ Հալիլ Ալ-Հայան կարծում է, որ առաջնորդի իսպանությունը կամրապնդի խմբավորման վճռականությունը, շարունակելու պայքարն Իսրայելի դեմ։ Համասը ողջ է և ողջ կմնա, չնայած Յահյա Սինվարի մահին, հայտարարել է Իրանի հոգևոր առաջնորդ Ալի Խամենեին։ 1996-ից մինչև այսօր Իսրայելը Համասի 19 բարձրաստիճան պաշտոնյայի է սպանել։ Գանը Մովսեսյան, Սմբատ Ասլիկյան, Հայլուր։